որ ի տարբերություն Նատալի Ֆարնի, Սուզին մեր միության անդամ չի, եւ ընդհանրապես մեր միությունը եւ միության անդամները դեմ են բոլոր տեսակ մրցունակության պայմանների խախտման կամ այդ դաշտի եւ կողմ են այդ դաշտի առողջ եւ մրցակցային լինելու։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս դեպքին, նախ ճիշտ է, տուգանքի ոնց որ ասած արդեն որոշում ընդունվել է, բայց դեռ պետք է պարզել ու չեմ կարծում դա միայն այդ տուգանքը հերիք լինի, որպեսզի Նատալի Ֆարմը ամբողջովին ընդունի եւ ոնց որ ասած դեռ պետք է պարզել եւ պրոցեսը ընթացքում է, բողոքարկելու եւ այլն եւ այլն։ Այսինքն հնարավոր է այդ 50 միլիոնը նվազեցվի։ Հնարավոր է ընդհանրապես այդ որոշումը բողոքարկվի, ոչ թե միայն նվազեցվի։ Հնարավոր է ընդհանրապես որոշումը, որովհետեւ կարծում եմ, որ ճիշտ է, ես Բողոքարկի ինչը արդյունքում չի բացառում նաև, որ չեղյալ համարվի հանձնաժողովի որոշումը։ Գուցե հանձնաժողովի որոշման եւ պրոցեսի ընթացքում դա ընթացքը կլինի։ Ինչ վերաբերում է Սզնի հակամարտությանը, ես անձամբ ծանոթ չեմ այդ ոչ կազմակերպության, ոչ ղեկավարի, բայց հաճախ եմ տեսել ինչ որ բողոքի ելույթներ տարբեր տեսակ միջոցներում, հա, տարբեր թերթերում, տարբեր էլեկտրոնային կայքերում, ոչ մի անգամ մեզ չի դիմել, ճիշտն ասած մենք էլ չենք դիմել ու ոչ մի անգամ չենք էլ հարցրել, թե ինչ է խնդիրը կամ Այսինքն պարտադիր պետք է ձեր միության անդամ լինեն, որպեսզի Հեչ պարտադիր չի, հեչ պարտադիր չի, միության անդամներն են մեր 23 հոգի, բայց ընդհանուր առմամբ բացի 23-ից մեզ հետ աշխատում են 40-ից 50, 60 ոչ անդամ կազմակերպություններ, դա հեչ պարտադիր չի, բայց կազմակերպություններ, ով որ գալիս են, ով որ զանգում են, ով որ մեզ հետ շփվում են, ովքեր խնդիրներ են բարձրացնում, ովքեր մեր օգնությանն են դիմում, ովքեր ինչ որ ձևով կապի մեջ են։ Ես ուզում եմ հասկանամ, եթե գոյություն ունի միություն, անգամ եթե ձեզ որևէ դեղ ներկրող չի դիմել, հա, բայց միտարյա մամուլում բարձրաձայնվում է բազմաթիվ դատական պրոցեսների մեջ է ՍԶՆԻ ընկերությունը եւ գնումների օրենքում նույն ձեր միության անդամ Նատալի Ֆարմը խախտումներ արել։ Կանգ առ։ Միությունը ոչ մի անդամի կամ ոչ մի կազմակերպության բիզնես հարցերի մեջ չի խորանում։ Իրավունք էլ չունի խախտում։ Օրենքի խախտում է։ Օրենքի խախտումի մեջ հա, բայց բիզնես հարաբերությունի մեջ ընդհանրապես չի խորանում։ Դուք տեղյակ չեք այդ խնդրի մասին։ Ես ասում եմ տեղյակ եմ, դուք ասում եք տեղյակ չի։ Հենց որ ասացի, ես տեղյակ եմ, ես գիտեմ ինչ է կատարվում, բայց ոչ մի հարցով մեզ դիմել կամ պարզաբանում կամ օգնություն կամ չգիտեմ ցանկացած տեսակի ոչ մի դիմում, թե մյուս կողմից, թե մյուս հակառակ կողմից չի եղել, որպեսզի ես պատասխանեմ։ Իսկ ինչ վերաբերում է իրանց բիզնես հարաբերություններին կամ ընդհանրապես բիզնես հարաբերություն, միությունը ընդհանրապես չի խառնում ոչ մի բիզնեսի հարաբերություն։ Օրենսդրական դաշտի հարցերում խնդրեմ, խախտման դեպքում խնդրեմ, երբ որ խոսքը ընդհանուրին է վերաբերում։ Իսկ կոնկրետ երկու կազմակերպության հարաբերություն Դե նայեցեք, երկու կազմակերպությունների հարաբերություն չի։ Ես հստակ ասացի, որ օրենքի խախտում է եղել Նատալի Ֆարմը հակամրցակցային։ Ես էլ հստակ պատասխանեցի, ընդհանրապես ոչ միայն Նատալի Ֆարմը, այլ բոլոր կազմակերպությունները մեր հետ աշխատող, թե միության անդամ, թե ոչ, մենք դեմ ենք ընդհանրապես մրցունակության, պատշաճության, ընդհանրապես այդ դաշտը խախտման ցանկացած երևույթին։ Մենք ինքներս շատ մոտ աշխատում ենք նույն հանձնաժողովի հետ եւ օգնում ենք հանձնաժողովին հայտնաբերելու այդպիսի դեպքերը։ Դա միայն չի վերաբերում Նատալին, դա մի շարք կազմակերպությունների հարաբերություններին էլ է վերաբերում։ Ու եղել են դեպքեր, եւ մենք ինքներս ենք հայտնաբերել եւ բերել հանձնաժողով։